Արի, էս անձրևին ո՞ւր ես գնացել։ Գնա, հա, գիժուկ։ Էն մտածում է իրեն կողմով եմ գալիս։ Արի, լավ, հաչալու ժամանակ չի, գնա։ Գնա, գնա։ Էս անձրևին դուրս ես եկե ման գալու։ Հələ, հələ։ Փաստորեն, մեր շենքի մոտ հերթապահում էիք, հա, հազար մի թռի անձրև ա։ Կերեք, սիրուն։ Մունտիկս։ Դե լավ, կերեք, չեմ խանգարի։ Էլ սուտ մի հաչա, ես տեսա, թե ինչպես շենքի կողքով մարդկանց միջով խելոք անցնում էր, հենց ինձ տեսար, իբր թե դու ուժեղ հաչան շուն ես։ Սուտ, սուտ։ Խելոք նստեք նոր։ Որցուկ, հələ արի բան եմ ասում։ Էդ որ մեր շենքի կողքով, մարդկանց կողքով խելոք սուս անցնում էիր, էն փաստորեն դու հաչան հարձակվող չես, բայց հենց Մարիամին տեսնում ես, հիշում ես, որ դու առնվազն գայլ ես, ֆեննամ քեզ։ Դե լավ, սպասում եք հիմա։ Թրջվածներս։ Իրոք երեք լավ հա։ Չգաս հետևիցս, գժուկ։ Մնա այստեղ։ Գնացի, լավ պահեք ձեզ, խելոք կմնաք։ Ներսում կմնաք, անձրև ա, ամբողջ օր անձրև ա գալու, ոչ մի հետաքրքիր բան դրսում չկա, վտանգներից բացի։ Սա էլ ա, էլի դուրս։ Ուղղակի մնացեք մի տեղում, լավ։ Արի, արի, այստեղ ես։ Կեր, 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 հանգիստ կեր։ Ես գնում եմ, դու կեր։ Բա էնի հարի՞կ ուրա գնացել ա պտտվելու։ Լավ, դե կեր։ Սա հաստատ են վախկոտն ա։ Հաստատ էստեղ, հասկացա, մի վազի, արի, արի, եկել եմ այս կողմը, որ կերակրեմ, դու արի, արի։ Կեր, կեր, վախկոտ ջան։ Հեռվում տեսնում եմ շներ, այստեղից լսում եմ կատվի մլավոց։ Գնա, վազի, փախի։ Փախի, մի հատ հետ անցի։ Իմոնք եկան։ Մի փիսոյին տալիս եմ գամ։ Մի հատ դու գնա այն կողմ, հետո։ Արի, փիսո ջան։ Փիսոյի, փիսոն բարձր է, հանգիստ թողեք, եկեք սպիտակ։ Արի։ Ապակիներից զգուշ։ Միջով վազում են, այս կողմ են։ Արի, գնացինք։ Գնացինք, եկեք։ Մյուսներն ո՞ւր են սպիտակ։ Արջուկը ու այն մյուս վախկոտ ո՞ւր ա։ Չես կարողանում ասել, է, որ պատմեիք, այնքան բան կպատմեիք, դու մեզ։ Դե քո լեզուն ես չեմ հասկանում, է, բայց։ Հաչելով գալիս ես, հեսա կասեն, էն օրը տեսանք, էն շունը հարձակվում էր մի հատ աղջկա վրա, հա։ Բայց դու չես կարող բացատրել, որ այդ աղջիկը ինքը չի վախենում, ինքը մեր կերակրողն ա, ու ես այդպես իրեն ողջունում եմ, ասում եմ, ինչ լավ ա եկար, այսօր էլ սոված չենք մնա, թե ոնց կանես, որտեղից կգտնես, կբերես, դա կարևոր չի։ Ահա թե շների հարձակման լեգենդներն ինչպես են Խելոք հորինվում։ կերեք, կեր խելոք։ Ուզում եմ ասել, որ Բյուրեղավանում հրաշալի ստերջացման ծրագիր է ընթանում, որը հայտարարվել է փետրվարի 17-ին, այսօր արդեն մարտի 15-ն է։ Այնքան հրաշալի, որ մարդիկ իրենց խնամքի տակ գտնվող շներին անձամբ են տանում կլինիկաներ մասնավոր և իրենց հաշվին ստերջացնում, որպեսզի խուսափեն անցանկալի հղիությունից ու տանջամահ լինող ձագերից։ Այ այդքան հրաշալի ծրագիր է ընթանում։ Ես դեռ ոչ մի նոր ստերջացված շու Բյուրեղավանում չեմ տեսել։ Ես գիտեմ, որ մոտավորապես մի որոշակի ժամանակ հետո կավարտվի այդ ծրագիրը։ Շատ կցանկանայի ես տեսնել, թե որ շներն են ստերջացվել, ամեն դեպքում։ Կերը կթողնեմ, կուտեք, կմնա մյուսներին էլ, ես կգնամ։ Լավ եղեք։ Երբ միշտ փիս, փիս էի ուզում կանչեի, խնդրեմ։ Սա հո կենդանիները չեն բերել այստեղ, սիրուն ա այսպես դրել։ Մարդկանց դեմքն է, ինչ ասեմ, կանացի ներքնազգեստ։ Իսկ ես այս կողմով անցնելուց միշտ փիսիկ եմ կերակրում։ Այս պահին անձրև են, երևի այստեղ չեն, թաքնվել են այն մյուս տեղում։ Ինձ տեսավ, վազեց։ Հանգիստ, չես թռնում, չես թռնում, զիբիլ թափող կինը, եկեք, մտածեց, թե իրան մոտ ա։ Եկեք, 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 ցեխոտներս։ Դու ինչ ես եկել այս կողմերը, դու այն կողմերից չես։ Եկեք, լավ, հիմա ձեզ էլ կկերակրեմ։ Հետ անցեք, հիմա բոլորիդ կկերակրեմ, հանգիստ։ Հանգիստ, եկեք։ Ամեն մեկը ձերը կերեք շարքով, հանգիստ կերեք ամեն մեկը ձերը։ Ավելացնեմ։ Արի։ Խելոք։ Սպիտակ են սևուկին ա լարում ու հասավ Սիրունիկը։ Սևուկ, Սիրուն, թող ուտեն։ Հիմա էլ էս կռիվն ենք անելու, չեմ հասկանում։ Ոչ, կերեք խելոք։ Սիրուն, երեք տեղ լցրել եմ, որ ուտեն, ինչ ես կռիվ անում։ Արի, արի կեր։ Կլինի ձեզ մի քիչ խելոք պահեք։ Էս անձրևին եկել եմ։ Կերակրում եմ էս ցեխոտիլին։ Իսկ դուք կռիվ եք անում, եկեք, հա։ Սիրուն, լավ, էլի անհամ բան ես անում։ Դուք կգաք, հեսա իրենք վերջացնեն գնան, դու էլ էս կողմ գնա կեր։ Հեսա խելոք մնա։ Խեղճին թող ուտի էլի, Սիրուն։ Դե գժվացրեցիք ինձ արդեն։ Իա։ Էսի հասկանում ա, գալիս ա, իսկ սա ինչ խեղճն ես դու, լսի։ Ընդհանրապես անճար ես։ Վերջացրու, կեր։ Տեսնում ես որտեղից գնում են, մյուսը գնա կեր։ Խելոք դու էլ։ Էլի նեղացնում ա։ Լավ, ես հասկացա, հանգիստ պահի։ Դու արի էստեղ կեր։ Հեսա կլցնեմ, իրենք ուտեն, կկշտանան, կգնան։ Ինչ մնա, դու կուտես։ Ինչպես միշտ ես անում։ Այսպես շները իրար հետ կռիվ են տալիս, մարդիկ թիրախավորում են իմ նման սովորական կերակրողներին և ոչ թե որևէ մեկը ասում է, օրինակ, ինչու չի ստերջացվում կամ դիմի համայնքապետարան։ Դե, ինչպես միշտ, մարդիկ վախենում են պետական չինովնիկներից, ավելի հեշտ է սովորական մարդկանց թիրախավորելը։ Կապ չունի իրենք որքանով առնչություն ունեն։ Դու քեզ շատ վատ ես պահում։ Որ վերջում այսպես իրար հետ պետքա խաղայք։ Թողնեիք ով սոված ա նա ուտի, էլ ինչ մի կռիվ էիք տալիս։ Հն։ Սիրուն, ոչ մեկ քո հետ չխաղաց։ Հա, խեղճուկս։ Ստեմ գնա։ Գնալ։ Սամ, արի, հեսա, արի։ Արի ինձ մոտ, արի մի հատ սիրեմ նո, Սամ։ Հանգիստ թող, Սամ։ Արի, ախր էս կողմը լիքը կա, ինչ ես գնացել։ Հեսա, էս կողմը կա, արի կեր։ Կեր, Սամ ջան, կեր արես։ Որտեղ էիր։ Շենքում չէիր։ Դուք խելոք մնացեք, ով սոված է, նա պիտի ուտի։ Ինչ, ինչ, թաթդ ինչ ես։ Դե գնացի, լավ։ Այ Սամ, Սամ, բոլոր տեղերը ստուգում ես, հա, բոլորը նույնն է, հանգիստ մի տեղից կեր։ Դեմ ցեխերից վեր կաց, պառկել ես ոնց որ խալիներ լինի։ Սամ, հանգիստ կեր, որ կողմից ուզում ես։ Սա սովածների համար է, որ կռիվ չեն կարողանում կռվի մեջ ուտեն, հետո են գալիս ուտում։ Չես կաղում, դեմ որ գնա, գնա այն մյուսիդ ասա, թող գնա ուտի։ Մի հատ հետ անցեք, ասացի։ Մնում էր իմ հետևից գալը։ Հետ անցեք, արագ։ Արագի մեջ հետ եք անցնում, վերջ։ Ոչ մեկը չեք գալիս։ Կեր, պոչորս, հանգիստ կեր։